Մենք բոլորս էլ լսել ենք այն կարծիքը, որ մեր սմարտֆոնները մեզ հետևում են։ Բայց թե որքանով է այս ամենը ճիշտ, կփորձենք պարզել միասին։ Միշտ տեսանյութին հասնելը կխնդրեի սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Այժմ մեր գաջետները գիտեն մեր մասին ամեն ինչ, անկախ սարքի բրենդից կամ օպերացիոն համակարգից, վերջիններս ուսումնասիրելով մեր հետաքրքրությունները եւ արկագիծը հավաքում են մեր մասին տվյալներ, համապատասխան գովազդ ցուցադրելու համար։ Օգտվողի հեռախոսից ստանալով ինֆորմացիան աստիճանաբար հավաքվում է եւ վերլուծելու համար ուղարկվում է երրորդ կողմին։ Այս տվյալների արդյունքում էլ ստեղծվում են գովազդ ուղղված կոնկրետ անձանց։ Հավանաբար շատերն են նկատել, որ իրենց մոտ հայտնվում է հենց այն ապրանքի գովազդը, որով օրեր առաջ իրենք հետաքրքրված էին։ Այս հարցում iPhone-ը նույնպես բացառություն չէ։ Վերջինս նույնպես օգտագործման առաջին օրվանից սկսում է տեղեկություններ հավաքել մեր մասին, ոչ տեղեկություններ միայն մեր թույլտվությամբ, իսկ մյուսները լռելիալ։ Իհարկե ոչ բոլորն են ցանկանում կիսվել իրենց ինֆորմացիայով Apple կորպորացիայի հետ, հատկապես եթե այն պարունակում է բազմաթիվ անձնական տվյալներ։ Այսպիսով հարց է ծագում, թե ինչ գիտի ձեր մասին ձեր սիրելի iPhone-ը։ Գործառույթը կոչվում է և հանդիսանում է գեոլոկացիայի մի մասը։ Այս առանձնահատկության օգնությամբ iPhone-ը հետևում է ձեր տեղաշարժումները քարտեզի վրա և հիշում դրանք։ Այնուհետև սարքը հաշվարկելով և վերլուծելով, թե որ վայրերն եք ավելի հաճախ այցելում, հասկանում է, թե քարտեզի վրա որտեղ է գտնվում ձեր տունը և աշխատանքի վայրը։ Բացի այդ, սմարտֆոնը ինֆորմացիա է ստանում նաև այն մասին, թե որ խանութներից եք գնումներ կատարում։ Խանդոտ կանայք կարող են հեշտությամբ պարզել, թե որտեղ եք դուք լինում ուրբաթ գիշերները, քանի որ iPhone-ը հիշում է առավել հաճախ այցելած վայրերը։ Այնպես որ, եթե չեք ցանկանում, որ iPhone-ը հետևի ձեզ, կբացատրենք, թե ինչպես անջատեք այն գործառույթը։ Մոտ գործեք դեպի Settings բաժինը և ընտրեք, որից հետո բացված մենյուից անհրաժեշտ է ընտրել առաջին կետը։ Ամենավերջում կտեսնեք, ընտրեք այն, ապա բացված մենյուից ընտրեք, այս բաժնում կարող եք տեսնել ձեր կողմից հաճախակի այցելված վայրերի ամբողջական ցանկը։ Սեղմեք կանաչ կոճակին և անջատեք գործառույթը։